այս փոքրիկ մի պոեմ է, մարդկանց անունները շատ վաղուց եմ գրել, շատ վաղուց եմ գրել, սա, եթե կուզեք, սա էլ կարդամ, սա Սյուրքի հայությանը և ոչ միայն Սյուրքի, հայուգնիկի հայությաններ, այո, այստեղի հայության համար էլ է ամեն դեպ, ամբողջ հայության համար է, որովհետև աշխարհով մեկ ծրված են, վերջատով գնաց և իրենց հայությունը մոռանում են ամեն ուրեք, ոչ միայն դեպ, թե ոչ բոլորը, կանազի միլիոնավոր սուրբ հայեր, Մաշտոցյան հայեր, հայոց անունները, անուն կա որ Վարդի բույր է, կա որ Սարի պաղ աղբյուր է, կա որ քեզ տուն կանչող քույր է, կա որ Անուշ մոր համբույր է, կա որ ծերիդ եղբոր թուր է, լավ անունը պատիվը մեր, միշտ լավ գործի ծնունդ անմեր, անուն էլ կա որ մեր գլխին ծաղրածուի գդակ է, հին, որ կնքել է ինչ-որ տերդեր կամ թե տժնի միջոր դատեր, ու մենք հաճախ չեն կամացում, հին անվամբ ենք իրականչում, թե հե յուր ես, պետնի խաչո, ինչ բանի ես, ղատաղ վաչո, անհող մարգոս, գող կիրագոս, տաշտակ հերենց, կաշար կերենց, անուններեն թե հին վերկեր, որ բանալով չեն քարտնում տեր, թե ինչ չլուտ, ինչ չպլախենց, երբ չպլախենց նաշխար փոխեց. Անուն էլ կա, որ լսելիս մարտակամը հարց է տալիս, թե ինչ կնիած, ինչ իշխանիկ, ինչ խան, ախպեր, կամ ինչ խանիկ, երբ ինքնահա մարդ է մինոր, միհին չոբան, չոբանի թոր, առաջ քաշված, փարկով նշված, ինքն է թաղել իշխան ու խան, բայց կրվում է տեր իշխանյան, աղախանով ու պախշի բեկ, ամիրխանով ու յախշի բեկ, այն էլ յախշի վայ անհոգի, կարծես թե կար լավն էլ բեկի, գայլը յախշի, տես դու հալա, անունն անգամ խատապալա, անունն անգամ, օդի նման, փաթաթված վիզ, փաթաթված վիզ Հայաստանի, այրող հույսն է այն սուլթանի, որ մեր լեզուն ու հողն անվերջ ձուլել կուզեր իր ցեղի մեջ, և գծուլեր, հայ կատրսում, որ հայերն էլ չի խոսում, մենք էլ այժմ չէինք կարող խոսել լեզվով մեր դայլայրով, հայոց լեզվով մեր բովանդակ, թե մեզ չարներ իր ցեղի տակ, խաղաղության անհաղ թսկան, որ կանչում է թե ով տղաս, բյուր լեզու էլ թե իմանաս, չմորանաս քո մայր լեզուն, մորանալ դե ոսոխն ուզում, չմորանաս քո մայր լեզուն, մորանալ դե ոսոխն ուզում, գոդարն ուզում կամ, անուն էլ կա, բայց որն ասես, կադագով են տրել կարձես, մեկը մեկից անմիտ ու սին, էլ անցաշակ լյուքս ու տոլքսին, էլ Իլոնա, էլ Ալֆրեդ, էլ Ժորժետա, էլ Վան Շիլբերտ, էլ Իվետա, էլ Անտիֆոն, էլ Ռիտա, էլ Պատիֆոն, էլ Կլարիս, էլ Անելկա, թե թարգմանես ինչ դուրս կգա, ծաղր ու ծանակ մեր ուստրերին և առավել մեր դուստրերին, բայց դիտաղից վատարը կա, հանդիպում ես յոթ նախ չգա, յոթից մեկն է Վարդ կամ Նարգիս, մյուսները Լուիզ, Լարիս, Բրիժելտա կամ թե Էլտա, մարդ չգիտե խնդա թե լա, միթե չգար որ չես տրել, բարձ մի անուն մարտավայել, որ կնկել ես Արգենտինա, կարձես երգի քարտեզենա, մեկն էլ մի ճուղտ աղջիկ բերել, գիտեք անունն ինչ է տրել, մեզ աղջկան Կալանտերիա, իսկ փոքրինը Տիզինտերիա, տիզաղում ես, բայց սպասիր, մարդ ավտոյի մարսին լսիր, այն որ ավտո շատ սիրելով, Շևրոլետ էր տրել սիրով, բայց Շևրոլետ նորորոցում, այս վշտից էր լալիս կոտում, և ասում են, երբ մեծացավ, անուն ինչ է, երբ հասկացավ, հենց այդ եղավ խոսքն առաջին, որ կայտակեց հոր ականջին, ինչ Շևրոլետ, ավտո խոչեմ, լավ է քեզ էլ, Վիլիս կանչեմ, ծիծաղում ես, բայց ծիծաղն ինչ, ուր է հայոց անունը ջին, հազարից մեկն հազիվ ունի, Անուշ անունն իր հայրենի, մի Հասմիկ է, հազար Էլլա, մի Անահիտ, այնքան Բելլա, մի Արդավազդ, այնքան Համլետ, որ վիճում են մեր անվանց հետ, թե եթե բանն այսպես գնա, էլ ձեր հայոց նուր կմնա, այնինչ ամեն հայ ցուցազուն, հրգեց քո կյանքն ու քո լեզուն, անհայ թերվում, ընկավ կրվում, որ դու հիշես, պահես, հրգես, մոռացումից անունն իր վես, Վարդան պահես, պահես ունան, Վահրան պահես, որ իմանան, թե որ երկրի ծաղիկն ես դու, Տոհմանունն էլ հողն է մարդու, երբ հնչում է մի սանասար, կարծես ստացնա քո սարն հասար, մի արաքս է, երբ մեկն ասում, մայր արաքսն է հետդ խոսում, թե հերիք չէ յաթաղանով, խապված գրվես աղախանով, ինչու փոքրիկ մի յան ջնջես,
մի ողջ ազգի մեծ սիրտ տանջես, ու թող ծաղկի կյանք ու կինով ամեն մի ազգ իր անունով, թող չխանդի տես դեմոնան, երբ դու ստերես նազիկ մնան, ինքն էլ մնա տես դեմոնան, խաղաղ մնա, մնա մեզ քույր, որ անվամբ էլ ծաղկենք մակուր, մեր անունն էլ իր միտքն ունի, ինչ պատասի մի աղավնի, անունն ինքն էլ աշխարի մեջ, անուշ մի կանչ խաղաղատենչ, ով է բռնել մեր կոկորտից, որ ձեր քաշենք հայք ու վարտից, հայկանունն եմ ես ձեզ ասում, դուք հասկացեք հայոց լեզուն, ախ ինչ ասեմ ես այն հային, որ ձեր չունի էլ ազգային, որ մայր հողից չի ամաչում, իր հայ որդուն ջոն է կանչում, այս է ցավը, ով մտակույր, պահիր անունդ հայրենաթուր, պահիր ազգդ պատվո կահին, անունով էլ մեր ազգային, կամ երբ մի նոր մանչ ես տնում, անունն ինչու հայք չես տնում, անունն անգամ զրահակին, կամ ինչ վատ է մի կարեկին, կամ այս շավարշն հայրենաշեն, կամ իմ Տիգրանն ու Եղիշեն, այս իմ Արան գեղեցկաթով, այս իմ Մհերն իմ քաջ տավտով, անունն էլ քեզ Բերդ ու Վահան, ընդեմ չարի ու չարանվան, ես մեկն ասի դու գիշեցեք մեր անուններն հազար ու մեկ, հազար բարի գործույց ծնված, սերուտներով ոսկե ճրված, մեզ ավանդված, որ մենք պահենք, մեր հայ ազգը հավերժ գահենք, մարդը զանգ է աշխարհն ականջ, լավ անունը զանգի ղողանջ, բայց զանգն առան զանգահարի, թեկուզ ապրի հազար տարի, ոչ մի ղողանջ չի հանելու, զանգահարը գործն է մարդու, գործ, որ թեկուզ ուժով ազգի, հավերժ փրկե պատիվ ազգի, մեր յանն ինչու ով դարձնես, հայոց վիշտը ծով դարձնես, էլուր մեր լույս լեզուն մարել, արևմուտքի դեմ խոնարել, ու թող այնտեղ ջեմման ջեմմա, աստղիկն այստեղ աստղիկ մնա, քանզի ամեն ազգի անուն իր տարազն է, իր լեզուն, իր սրբությունն հավերժական, ինչու հակնես ձևն ամենի, երբ քոնն ունես, ով քաղկենի, երբ իր գույնից, իր անունից, իր մայր լեզվից, ձեր քաշողը վերջնել կտա իր մայր հողը։